որտեղ են ապրում քամիները, պալատների մեջ և անշուշտ մեր իսկ ռունգերում, որտեղ է մեռնում լռությունը քարոզների մեջ և բռնադատված մեր իսկ ունկերում, որտեղ է պահված արյունը մեր տակ, մեր հին թշնամու եղունգների տակ, մկրատի կարոտ կեռ եղունգներում, որտեղ են մեռնում բոլոր կուռքերը, ծափ ու ծնծղայի ծանրության ներքո, նաև խունկերում։ Իսկ զորանում է մեր խելքը որտեղ, ոչ գանգում, այլ մեր վերքերում։ Իսկ որտեղ է մեր փրկությունը, մեր և ավաղ ոչ մեր ձեռքերում։